Թամի Արկադին 13 համյա Մերինև Շուրան Գյումրի ամառային ճամբարում միասին երկու շաբաթ կանցկացնեն։ Նրանք եւ եւս 200 երեխաներ այստեղ ֆուտբոլ են խաղում երկու միասին ուսուցողական տարբեր դասերի մասնակցությամբ։ Ճամբարները կազմակերպում է Արևմտյան Ամերիկայի հայ երիտասարդաց դաշնակցության Youth Core։ Այս տարի Հայաստան նրանք 23 հոգանոց խմբով են եկել եւ ծրագրել են ընդհանուր առմամբ 5 ճամբար կազմակերպել Արցախում, Գյումրիում եւ Պրոշանգում։ Իրենց գոսորեցնեին տարբեր անգլերեն դասեր, երգեր, հայրենական երգեր, հայրենասիրական երգեր եւ քաղաքականության մասին բավական խոսինք իրենց հետ, որտեղ շատ չեն հասկանալ։ Եվ մանավանդ հայացման մասին շատ բան չեն գիտեր բզիկները, իրենց տասարաններում էլ շատ չեն սովորել եւ բզիկ են 7-ին 15-16 տարեկան։ Ճամբարը սկսվում է առավոտյան ժամը 10-ին եւ տևում մինչեւ 4-ը։ Այս ընթացքում երեխաներին օրական 2 անգամ սնունդով են ապահովում։ Երեխաներից շատերը, ինչպես ասում են ուսուցիչները, սիրում են ֆուտբոլ խաղալ, ինչպես Շուրան, որը ի դեպ ճամբարի մասին իմացել է Facebook սոցիալական ցանցի միջոցով։ Շատ լավ, շատ նոր ընկերներ եմ ձեռք բերել այս ճամբարում, շատ ուրախ ժամանակի մաս կսեմ։ Եվ կազմում ենք շարքերով, հետո նախաճաշ խաղում ենք ֆուտբոլ, երկեր ենք երկում, պարասում ենք երկի մրցույթին։ Շատ լավ բան է, Ամերիկա սպուրկա հայերը կարողանում են շփվել այստեղի Հայաստանի հայերի հետ, երեխաների հետ, մտերմանալ նրանց հետ, սեր հարաբերություններ ձեռք բերել։ Նպատակը մեզի համար իբր սպուրկա հայ, որ մենք կանք եւ ավելի զորավոր հարաբերություն ստեղծենք մեր հայրենիքին հետ եւ մեր հայրենիքի երդասարդներուն հետ։ Ուզեցի ժամփարի մեջ մաս կազմել, որտեղ ուզեցի քալ Հայաստան եւ քաղաքեն թուր Երևանեն թուրս լալ, ուզեցի բզիկներուն հետ շփվել, բզիկներուն հետ ժամանակ անցնել եւ ոչ թե միայն Սանկարնի քեղարց անանտեղել երթալ։ Արևմտյան Ամերիկայի հայ երիտասարդաց դաշնակցության Youth Core ստեղծվել է 1994 թվականին։ 2008 թվականից այն կազմակերպում է ցերեկային ճամբարներ, որոնք ղեկավարում էին Սոսե Թովմասյանն ու Ալեն Եկիկյանը։ Գյումրիում ճամբարին մասնակցում է ավելի քան 200 երեխա, որոնց հետ աշխատում է 12 ուսուցիչ։